Իմ պլակատը ճղել է այստեղ, որ կանգնած, մի հատ հասկանուն ասեք, ով է ինքը։ Բանակում խաղաղ պայմաններում զոհված զինվորների ծնողների բողոքի խաղաղ ակցիայի ժամանակ Ֆորթեկորուս մայրերից Իրին Աղազարյանը հունից դուրս եկավ, երբ պաստառը պարզած փորձեց ներս մտնել կառավարության շենք, բայց հանդիպեց ոստիկանի դիմադրությանը։ Ոստիկանը կնոջը հրելիս պատրել էր որդու նկարով պաստառը։ Նոր մտագներ սի պարզեիք։ Նիստի համար չէր, հրեն կանգնած է ինքը։ Արմեն Հարությունյան էր անցնում, որ ես էլ մտնեմ հետ։ Հարությունյանը չի, այստեղի ոստիկան տղերն է։ Հա, այստեղ որ կանգնում է այս դրամոտ, այն չախչախ կա, ինքը վերցրեց իր երեխոյի նկարը, այսինքն ագրեսիայով ճղեց ու գցեց, ոչ մի բան։ Ու բրթելով քաշում է, ինչի այսօր կառավարության շենքի առջև բողոքի հերթական ակցիայի ժամանակ Ֆորթեկորուս ծնողները վարչապետ Կարեն Կարապետյանից հանդիպում էին պահանջում, որպեսզի նաև նրան տեղեկացնեն որդիների, ինչպես իրենք են պնդում, չբացահայտված սպանությունների մասին։ Այո, մենք վարչապետին ենք ուզում, վարչապետը նորանշանակա, վարչապետը կոռուպցիայի դեմ է պայքարում, չգիտես, հանցագործներին վատ աշխատողներին հանում է, տեղափոխում է, ռակերովկեք են անում, վարչապետը նաև թող մեզ լսի, որ տեսնենք այս վարչապետը մեզ ինչ է ասելու։ Մենք ուզում ենք իր դիրքորոշումը լսենք մեր գործերի վերաբերյալ։ Կարեն Կարապետյանի վարչապետ նշանակվելուց հետո բանակում խաղաղ պայմաններում որդիներ կորցրած մայրերը նամակ էին ուղել նրան հանդիպում խնդրելով։ Հնարավոր հանդիպման մասին կառավարությունից հստակ պատասխան չեն ստացել, ասում էր մեկ այլ Ֆորթեկորուս մայր Նանա Մուրադյանը։ Ոնց որ Հովիկ Աբրահամյանին ներկայացրեցինք մեր գործերը ու ինքը զարմացավ, ասեց, ոնց այսքան հակասություններ կան, այսքան սխալներ կան ու միչև այսօր ձեր գործերը բացահայտված չեն, զարմացավ ինքը, թող հիմա էլ իրա դիրքորոշումն ենք ուզում լսենք։ Թե Նանա Մուրադյանը, թե Իրին Աղազարյանը եւ նրանց հետ բողոքի ակցիաների մասնակցող մյուս ծնողները պնդում են, իրենց որդիներին սպանել են։ Պաշտոնական վարկածով ինքնասպան եղած Նանա Մուրադյանի որդու Վալերի Մուրադյանի քրեական գործը կարճել են։ Նախաքննական մարմինը եզրահանգել է, որ բացահայտված չեն նրան ինքնասպանության դրդած անձինք։ Նանա Մուրադյանին վերջերս ընդունել էր նորանշանակ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, որը ըստ Ֆորթեկորուս մոր խոստացել էր վերանայել գործը եւ վերացնել կարճման մասին որոշումը։ Նանա Մուրադյանը գլխավոր դատախազից դեռևս նորություն չունի։ Ոչ, ոչ մի բան չունեմ եւ ասեմ, որ դատավորը, որ մերժեց մեր բողոքը, մինչեւ այսօր հələ որոշումը չի ուղարկել։ 16-րդ օրն է այսօր, որոշում չկա, մենք չենք ստացել դեռ որոշումը։ Չգիտեմ, չգիտեմ, եթե այսօր էլ չուղարկի, վաղը արդեն բան կանենք, կհետաքրքրվենք ընդդեղից արդեն դատարանից, թե ինչի չեն ուղարկել մինչև այսօր։ Կառավարության շենքի դիմաց ամեն 5 շաբթի բողոքի ակցիա անցկացնող Նաիրիտ գործարանի նախկին աշխատակիցները, ի տարբերություն Ֆորթեկորուս մայրերի, նոր կառավարությունից ակնկալիք չունեն, բայց նաև համոզված են, որ պարապուրդի մատնված իրենց գործարանը ցանկության դեպքում կարելի է վերագործարկել։ Ես առաջում չեմ նկատել տարբերություն հին եւ նոր կառավարությունների գործելակերպի մեջ, տարբերություն չկա, գործում են նույն ծրագրով, ինչ որ եղել է նախորդում, նույն շարունակում մինչև առայսօր։ Ավելի քան 30 տարի Նաիրիտում ինժեներ աշխատած Արայիկ Կարեյանը արդեն 2 տարի է շինարարության բետունը պահում, արտերկիր է մեկնում ու վերադառնում, բայց նաև Նաիրիտում աշխատանքը վերականգնելու հույսը չի կորցնում։ Եվրոպական հոլդինգը հայտ ներկայացրել, որ ուզում է ներդրումներ կատարել գործանի վերակառուցման հետ կապված։ Անցած ազգային ժողովի հարցապահության ժամանակ հնչեցին 3 խմբակցությունների կողմից հնչեց հարցեր եւ ֆինանսների նախարարը տվեց նույն պատասխանը։ Ուղղակի ինձ համար տարօրինակ է, հարց հնչում է, ի՞նչն է պատճառ, որ թույլ չեն տալիս հոլդինգի ներդրմանը։ Իսկ նա պատասխանը նույն պատասխանը, 17 թվականին Հայաստանի բյուջեի նախտեսած գումար եւ մենք հնարավորություն չունենք նաեւ վերագործման կապված։ Նաիրիտցիները ասում են, իրենք պատրաստ են շարունակել աշխատանքն ու նախկինի նման գործի գցել կաուչուկի արտադրությունը։ Վերագործարկել գործարանը ամբողջովին կաուչուկի մասնաճաշնով։ Հնարավոր է հետագայում, երբ որ մենք կունենանք ճանապարհներ, աշխատեսեն նաև քացախատուն, որտեղ քացախատուն ինքը եկամտաբեր է։ Բերա։ Որ ես բանվոր տեղով կարամ ասեմ, Հայաստանը առանց արդյունաբերությամբ, առաջին նարիտն է, գյուղատնտեսությամբ, գիտության կրթության եւ պետական պաշտպանությանը հայրենիքին տանում են կորց, Հայաստանը տանում են կործանման։ Դրանց ուզածն ի՞նչ է։ 2 տարի պայքարից հետո ես եկա այն համոզմամբ, որ հասկացել են, որ Նարիտը պետք չի։
10 օր առաջ էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարությունը հաղորդեց, որ մրցույթ է հայտարարել մասնավոր ներդրողի ներգրավմամբ Նաիրիտ գործարանի արտադրական ենթակառուցվածքների վերագործարկման նպատակով։ Հնարավոր ներդրողների մասին այս պահին կառավարությունը մանրամասներ չի հայտնում։